թուրք լրագրողը մեր արտգործնախարարին ասեց՝ ձեր հարցերից տպավորություն ունեմ, թե մեզ հետ թուրք պաշտոնյա է խոսում։ Արարատ Միրզոյանին ասաց թուրք լրագրողը, որտեղ այնքան հարմոնիկ էր թուրքական շահերի հետ։ Եվ այնքան ակնհայտ է նաև ինձ համար, ակնհայտ է նաև ադրբեջանական կողմի բառապաշարի, հռետորաբանության խստացումը, որտեղ շատ պարզ է, եթե կա իշխանություն, որը քաղաքական իշխանություն Հայաստանում, որը սեփական վերարտադրության, սեփական աթոռի համար պատրաստ է շարունակ գնալ զոհողությունների, զիջումների, պահանջների բավարարման, ուրեմն ինչու չկորզել, մանավանդ որ այսպես ասած թայմինգը ի օգուտ Ադրբեջանի է, եւ մյուս կողմից Հայաստանի իշխանությունները այդ վերարտադրության համար ցանկացած գնի դիմում են, մի կողմից ռեպրեսիաներ, հանրային դեպրեսիան էլ մյուս կողմից, եւ բոլոր հնարավոր ինքնութենական օջախների ուղղակի ջախջախումը։